Գիտեիք, որ Սիամանթոն սկզբում Սիամանթո չէր։ Հայ գրականության ամենահզոր ձայներից մեկը Ատոմ Յարճանյանը, որին բոլորս ճանաչում ենք Սիամանթո անունով, իրականում իր կյանքի ընթացքում 3 անուն է կրել։ Նա ծնվել է 1878 թվականի օգոստոսի 15-ին Ակնում։ Այդ օրը հայ առաքելական եկեղեցին նշում էր Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնը։ Եվ քանի որ նա ծնողների առաջնեկն էր, նրան անվանեցին Աստվածատուր կամ Մասատուր։ Բայց տարիներ անց Աստվածատուրը հրաժարվեց այդ անունից եւ իրեն սկսեց կոչել Ատոմ։ Սակայն ամենահետաքրքիրը դեռ առջևում էր։ Ակնի Ներսեսյան վարժարանում պատանի Ատոմը մեծ հետաքրքրություն էր ցուցաբերում գրականության հանդեպ եւ գրավում էր իր ուսուցիչների ուշադրությունը։ Նրան հատկապես նկատում է հայ մեծ բանահավաք Սասնածռեր էպոսի հայտնաբերող Գարեգին Սևաստյանցը։ Եվ հենց Սևաստյանցն է նրան տալիս այն անունը, որով նա պատմության մեջ պիտի մտներ Սիամանթո։ Բայց ինչու հենց Սիամանթո։ Սևաստյանցի հավաքած բանահյուսական նյութերում կար Սիամանթո եւ Խճեզարե ավանդություն պոեմը, երկու սիրահարների ողբերգական սիրո եւ մահվան մասին։ Ըստ պատմության, Սևաստյանցը այդ հերոսներից մեկի անունով Ատոմին կոչեց Սիամանթո, իսկ նրա քրոջը Արմենուհուն Խճեզարե։ Այսպես ծնվեց մի անուն, որը հետագայում դարձավ հայ գրականության ամենաճանաչելի անուններից մեկը՝ Աստվածատուր Ատոմ Սիամանթո։ 3 անուն, 1 կյանք, մի անուն, որը դարձավ ամբողջ մի սերնդի ցավի ու պայքարի ձայնը։ Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք հայ մեծերի մասին ամենահետաքրքիր եւ կարեւոր մանրամասները։